Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի տարածքային պատասխանատուն կուսակցության օգտին քվեարկելու պայմանով նույն համայնքի մի շարք ընտրողների խոստացել, ինչպես նաև տվել է ընտրակաշառք։ Ուրիշ բան։ Չեմ ուզում հեռացուցիչ համարվեմ, ապրեմ, վաղը 2:30 պիտի գնանք, ժամը 2:30 շարժվել ենք, պիտի գնանք Հանրապետության հրապարակ։ Ինչ կա Հանրապետության հրապարակ։ Հանրապետության հրապարակը։ Այդպես բաներ խոսա հեռախոսով, արա։ Օ, ես ինչ ուզում եմ խոսում եմ հեռախոսով, ով կա որ կրա գանձի Ապե մամային ասես, մամային ասես, մաման կիմանա ինչ եմ ասում, չեմ ուզում հեռախոսով ծավալում, WhatsApp-ից զանգում, WhatsApp կզո կապ չունես։ Ես ախպեր, ոչ փող ունեմ, ոչ ինտերնետ ունեմ, ոչ Գալու ենք, գալու ենք, ոչ փող ես ասում, ոչ գալու ենք քեզի քո տանդեմից վերցնեն շարժում են։ Հա, որ իմաստն եմ ուզում ջոգեմ նոր հասկանամ։ Ախպեր, այնտեղ մենք երաշխավորություն ունենք մամայի հետ կապված, քո գործի հետ կապված։ Իր մամա դե գիտի տեղյակ է։ Հիմա մեզ պետք է մենք իրաց աջակցենք։ Վաղը ով է գալım։ Էդի ով է այդ բանին, արա հավաքի։ Լեռնագոգից գորը գիտես։ Ախպեր, ոչ թե ով է գալիս, ով է մասնակցում, ինձ էդի հետաքրքիր չի։ Ով է վարելու։ Նարեկը Կարապետյան։ Նարեկի հետ կարում ենք ածելնի խոսանք մենք վաղը։ 100%, կա մոտենաս խոսաս։ Դե դու պիտի կազմակերպես որ մոտենան։ Ախպեր, այդ քայլը ես կանեմ։ Չամ մի հատ բանը պետը զանգեց, բանի շտաբի պետն է զանգել, Արմավիրի, զանգեց, ասեց ախպեր, ուզում գնանք, դե մի քիչ բողոքի ալիք են բարձրացրել, որ տեսքիչ գոյություն չունի, հիմա զանգում են, հենց հաշվում ես տեն, էլի։ Հեռացայի չի, կարողություն կասես բարձրացնել, էլի։ Դե բան ա, բարազի քինանք։ Բալուս։ Բարև ձեզ։ Ես ասի քո վրա չզանգեմ, ինձ չջղայնացնում էի։ Ինչ ա Ես հո, դու երեկ մեզի ասի։ Արա, հանգիստ, հանգիստ, ուղիղ զանգով դες բան չխոսած։ Դոլան օրաս։ Արա, ասեմ, արա, զանգով դες բան չխոսած, WhatsApp-ով կզանգես։ Ես քեզի պարյամ ասում եմ, հենց մի մարդիկ ընկեր մեծ այնին 100 հազարով, 200 հազարով փող են տալım, պլյուս հենց պլյուս տո Սամվել Կարապետյանը տել է, դա 180 հազարով փող է բաժնում։ Հա, էդի բա վիդեոն եք նայել, որոնց հարգանք ռեպորտաժ արած վիդեո է, ցավոք։ Վիդեո չէ, ախպեր, ռեալ մարդկանցից ենք լսում, ախպեր, ռեալ, ժիվոյ, ժիվոյ, դեմդ կայնում խոսում են, ախպեր, ու նաստող խոսում են մարդիկ։ Կարախ, ինչի կարա, մարդը պրյամո սվյազի մեջ ա, ընկեր, պրյամո սվյազի մեջ ա։ Ապրեք, եկեք կարճ, բայց հիմա մարդիկ ապրեք։ Խնդրել եմ, մենք իրանց կողքը կայնենք։ Հա, ես իրանց կողքը կրամ 6000 հոգով կայնեմ, եթե իրանք հենց մի արդեն լուծում տան։ Տակից չեք կարող դուրս գաք։ Ախպերս, ես 2000 հոգով կրամ իրանց կողը կայնեմ հենց հեկուց։ Հեկուց։ Չես կարա իշխան։ Հենց կմի թո հարցից լուծում տան, եթե ես հեկուց 2000 հոգով իրանց կողը չկայնեմ։ Սկիս եւ ոգը 4 գյուղ այդքան չէ, ցավը տանը։ Ախպերս, տո թկել եմ գյուղի վրա, նայ ախպեր, վե։ Ինչի գյուղով ա ընտրությունը, համայնքից էլ ընկեր, Բաղրամյան համայնքից 1200-ից 1300 հոգի կա ախպեր։ Այսինքն վաղը քեզ երկու սպրինտեր եմ ուղարկում կամ ես երկու սպրինտեր մարդ ուղարկես։ Չէ, ախպերս, եթե իմ հարցերին լուծում չի տվածվում, ընկեր։ Ասենք ինչ։ Բացի այդ, նույն անձը Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի մի շարք բնակիչների նյութապես շահագրգռելու եղանակով ապահովել է նրանց մասնակցությունը նշված կուսակցության հանրահավաքներին։ Ես իմ ավտոով եմ գալու, ախպեր, ոչ մի ավտոբուսով չեմ գալու։ Հետո՞։ Գալիս ես դու։ Նայած ինչ պայմանով։ Արա, դե արա, չենք հանում, ախպեր, ես չի եկալ, լափել եմ քեզի բան չեմ տվել, ախպեր, բայց հիմա այսօր ինձ զանգ է կանչել, Վարդանը։ Տիկին Հասմիկյան, ձեզ չեմ ասի, որ դուք գիտեմ, այդքան չեք, այդքան եկա ժամանակ չեք կարա կայնեք։ Վաղը մեծ հանրահավաքն է եւ չեմ ուզում ծավալվեմ էլի հեռախոսով։ Ձեր տղաներից ով Չէ, չէ, Երևան Հանրապետության հրապարակ։ Մենք մեքենայով տանում ենք, մենք բերում ենք։ Դուք քանի հոգի եք։ Դե ես, Արամը, հա, ուզես հարևաններին այնտեղ չեն երևա, բայց քանակը կլցվեն էլի։ Ախր շատ անմխիթար են, կարաս եկու Դե ավելի լավ։ Ավելի բանը, այն հիվանդ տղան չէ, բայց այն երկու քույրերը, հա։ Երջանիկ, իսկ որ մի հատ այդ Նորային դու ասես, գիտես խի։ Հա։ Ինքը ասեց, գոնե սնունդ տան, էլի։ Ես բան չունեմ ասելու։ Դու ուզում ես, Հա։ Քիչ ուշ Նորային ես որ կզանգեմ քեզ, հիմա Նորային փոխանցես կխոսամ հետը։ Համ էլ գիտի որ կամ չգիտեմ որ նախընտրական աշխարհին ոչ մի բարեգործական բան չի իրականացում։ Կտանեն կպարկացնեն, այդպիսի բան մենք չենք անում, էլի։ Բայց ես կխնդրեմ ընկերներից, ովքեր որ կապ չունեն քաղաքականության հետ, իրանց կաջակցեն սրան։ Երկու շաբաթվա մեջ իրան օգնությունը կգա, էլի։ Հա, հա, միայն ոչ իրան, նաև քեզի։ Դե նայ։ Հա, պարենի փաստացի։ Հա, մեկ դե ինձ էլ ես ուրեմն այդ ցուցակում մտցնում։ Ես հիմա գնում եմ իրան։ Դե հոկտեմբերյան եմ իջնում, ցավը տալեմ։ Տիկին Այդա ջան, չեմ ուզում հեռաստոց ծավալվեմ։ Վաղը բան ունենք, հանդիպում ունենք Երևանում։ Ահա։ Ձեր հարմար կլինի, ժամը 2-ին գնալու ենք, 6:30 բան գյուղն ենք գնալու։ Բայց ինչ հանդիպում է, երջոր ջան։ Հանդիպում չի, հանրահավաք է։ Է, կամ հանրահավաքի ինչ անեմ։ Ընդամենը իրար կողքը լինենք, դու գիտես ինչ համար եմ ասում։ Հա, հասկանում եմ, բայց դե դրանից ինչ օգուտ, երջո ջան։ Օգուտը լինելու է հունիսից հետո, ցավը տանեմ։ Է, էշ մի սատկի գարուն գա, հա։ Դե քո լավա քո ներկայությամբ ենք պայմանավորվել, որ հունիսից հետո գնալու ենք իրա մոտ, ինքը ինչ պետք է քո համար անելու է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։